Այսօր շատեր, երբ որ հարց ունենան, առաջին բանը որ գնեն, Google-ին գերտան եւ Google-ին գտնեն իրենց կյանքին պետք եղած պատասխանները։ Ճշմարտապար Google-ը ամեն բանի պատասխան չունի, մանավանդ հոգեւոր հարցերու պատասխանները միան գնան գտնել հոգեւոր դերմը, որ անի սուրճիրկը։ Եվ շատ անգամ Google-ին երբ որ բաներ գտնենք, ոչ ամբեման գնան լալ կորձնական կամ օկտագար Կամալ վստահելի, բայց ինչ որ Աստուծո խոսքեն գուքա, բոլորն էլ կորձնական են, օգտակար են եւ վստահելի են։ Եվ մեզի մտադանչող մարտահրավերներուն պատասխանները բոլորը հոնգը գտնվին։ Եվ այսօր ադոր մասին մի խոսին, թե ինչպես հադուկ կերպով Աստուծո խոսքը գրնա մեզի օգտակարը լալ, որ մեզի մտահոգող կամ հուսադեցուցիչ հարցերուն շուրջ օգնություն գտնենք։ Պետք է ասել, թե սուրքիրքը ամենա արժեքավոր քիքն է աշխարհի վրա եւ ամենաշատ վաճառված քիքն է եւ պատճառը լալու է այս քիքին աշխարհ արժեքավորը լալուն ամենաշատ վաճառված լալուն եւ մասնարաբես օգտը կկարենք կեպոր բետկունինգ օգնություն հարաբերություններու մեջ մարդկային հարաբերություններ մեջ որ սուրքիրքը ադոնց Արմադին գերծա եւ ամեն ցանկ մեր ցանկերը կստանան հարաբերություններ ու շուրջ։ Ինչու արդյոք այսքան արժեքավոր է Աստծո խոսքը, որովհետեւ անոր հեղինակը մեր ստեղծիչն է եւ անգե ավելի գենթանի է։ Աստծո խոսքը գենթանի է։ Երբ որ մեկը վերստին ծնունդ կունենա եւ մեղքեր խոստովանի Աստծո արչեւ խոնարի եւ ընդունի Հիսուսի փրկիչ եւ փրկիչ Աստուծո հոգին գուքա եւ անոր սրդի մեջ կփնագի եւ Աստուծո հոգին կործածե Աստուծո խոսքը որ գենթանի դարձնե եւ ամեն բարակայի մեջ իրեն գրնա օգտակարը լալ Աստուծո խոսքը կործածելով բացադրություն, ուղություն, սորվե ուսուցում այս բոլորը սուրբ հոգին գրնանել մեր մեջ եւ ուղիղ գաբունինք Աստուծո հոգին հետ ինչ հրաշալի բան եթե մենք այսօր տուն ծրակիրը կործածես եւ պետք ունիս օգնության եւ գուզես հասնել ծրակիրը քրողին ակին ծրամ պետք է վճարես որպես գառնաս այդ բանը ունենալ կամ օգտագործվել ծրակիրը քրողին որ քեզի գնա փածադրել կամ սորվեցնել թե ինչպես կաշխատի ծրակիրը փառքը Աստուծո որ Աստուծո խոսքը ծրի է բոլորիս Հիսուս վճարեց անորդինը եւ մենք կնանք ունենալ մեր սրդերում մեջ Աստուծո հոգին օգնությամբ եւ գնանք անիգա ծրակիր ադոր ծրակիրը մեր ցանկերում մեջ կործածել տնել եւ բոլոր մեր հարցերուն պատասխաններ գտնել։ Թերևս կարելի է որ այսօր դիշտերում մեջ ես մարտիկ դիսիդենտ կումասիտ կամ թե փանի մը կսպասես եւ սպասել են ուժասպար եղած ես գճարչարվես ցանկը կարծես թե օթեն գախված է այս բոլոր բաները շատ անգամ կսկանք եթե այսօր չես սկար թերևս բաղը պիտի անցնես այս տեսակ վիճակները եւ փորձություններ որոնք մեզի ջզմեն եւ մեր մեջ են ինչ ուժ որ ունիք կարծես թե գծձեն եւ այլևս դեմը գաստինք որ անհույս ենք եւ վրանից ուժ չկա ուժասպար շարնագելու փապակ չունի բայց այս բոլորի մեջ են սիրելներ մենք կարելիություն ունենք Աստծո խոսքի միջոցով զորություն գտնել, խաչալերություն գտնել, իրական օգնություն գտնել եւ ինչպես երկը քիչ առաջ երկեց սկսե ես կվազեմ եւ չեմ օգնիր, որովհետեւ ցուն ցիս զորացնես իմ հույսը կվրացրածեմ, ադուր համար ես զորություն պիտի գտնեմ։ Այս է սիրելիներ Աստծո խոսքին օգուտը որ ամեն բանի մեջ մեզի պատրաստ է օգտակարը լալու եւ Սամոս 119-ը որ սուրբիրքի մեջ ամենա երկայնքը լուխն է հոնդեղը կխոսի Աստուծո խոսքի մասին ամեն կլուխը չեմ գնարկացածի բայց մի քանի գաչ խոսքեր անտեղ են հավաքած եմ եւ գուզեմ ծեր ուշադրության հասնել հանցնել տեսնելու թե որքան օգտակար է այս Աստվածաշունչը Աստուծո խոսքը Աստուծո շունչը մեզ մի ամեն մեկս համար եւ ինչեր գրնանել մեզի Սա առաջին քուվկայություններդ իմ ուրախությունս ու իմ խորհրդատուներս են։ Իմ նեղությանս մեջ քու խոսքդ մխիթարությունս է։ Ինձի հազարավոր ոսկի է ու արծաթե ավելի աղեգ է քու օրենքը։
Հավիդյան պիտի չմոռնամ քու գրամաներդ, քանզի անոցմով գենթանացու ցիրզիս, քու պատվիրաններդ, զիս իմ ծշնամներս իմաստուներին, քու խոսքդ իմ ոտկերուս ճրակ է ու իմ շավիղներուս լույս, իմ ապավենս ու ասպարս տունես, քու խոսքի ծուսացի, քու օրենքդ սիրողներուն շատ խաղաղություն գա ու անոնց քայտաղություն չգա. Ավասի խոստումներեն մի քանին Աստուծո խոսքին հանդեպ, թե ինչ կրնանել Աստուծո խոսքը մեզի։ Ուրեմն, ինչպես Աստուծո խոսքը գրնա մեզի օգնել մեր հարցերը լուծելու։ Որովհետև ամեն մեկերնից տարբեր վիճակներ եք անցնենք, ամեն մեկերնից հարցերը տարբեր են, ադուգ են մեզի հետ կապված, որովհետև ամեն մեկս տարբեր մարդահրավերներ եք անցնենք, տարբեր դաղանդներ ունենք, տարբեր մտահոգություններ, տարբեր դժվարություններ, տարբեր առիթներ, եւ արդյոք Աստուծո խոսքը գրնա կորձնական ģերբով ամեն մեկուս հաճուկ պատասխան ունենալ մեր հարցերուն շուրջ, եւ պատասխանը այո է, որովհետեւ Աստուծո խոսքը իրական հույս ունի մեջը, եւ ուրիշներուն համար չէ գրված, մեզ մեր ամեն մեկուն համար գրված է, մեր բարակային համար, մեր վիճակին համար, եւ հաճուկ մեզի պատասխաններ ունի։ Ուրեմն, սիրելիներ, Աստուծո խոսքը առաջին բանը, որ մեզի գնե, ինչպես այս համարներն ալ տեսանք, թե իրական հույս կուտա մեզի։ Եվ այդ հույսն է, որ մեզի կօգնի, որ շարունակենք այս կյանքը։ Շատ անգամներ, երբ որ մեկը հույս կգտրե, այլևս չի կարնա շարունակել կյանքը ապրել, եւ անոնք որ մարդասպան գլան, հույսերին վերջացած են, այլես փանի վրա հույս չունին, եւ գսեն այս կյանքը այլևս չարժեր։ Ուրեմն կյանքի մեջ հարաճ երթալու համար հույս պետք է, եւ հույսը, որ մեկը ունի, եւ այդ հույսը, որ Աստուծո վրա հիմնված է, Աստուծո խոսքին վրա հիմնված է, իրեն գսեց է Աստված կհոգակեզի։ Եվ այս հույսը ամեն մարդ այսօր պետք ունի, եւ Աստուծո խոսքը կուտա մեզի մեր ճնշող անհուսություններուն թեմ այս կարևոր թեղը, որ այսօր մենք կնանք առնել եւ անով հարաճ երթալ։ Այս համար, այս խոսքերուն շուրջ սուրբգիրքի մեջ մի քանի համարներ կան, որ գուզեն ցեզի բերել, որ կրված են ամենամութ ժամանակներուն, ամենադժվար բարականերուն մեջ, երբ հութայի պատմության մեջ ամենակեշ ժամանակներն էին, Աստված իրենց Երեմիա մարգարեի միջոցով այս խոսքերը գսեր, նայցեք ինչ կեղեցիկ են, Երեմիա, ողբ Երեմիա, 3:22-25. Տերոջը ողորմությամբ չհադանք, բասնզի անոր կտությունը չբակսեցավ, անոնք ամեն արդու գնորոք մին, ու ճշմարտությունդ մեծ է, իմ հոգի սսավ, Տերը բաժին սե, այս պատճառով անոր պիտի ուսամ, Տերը բարի է իրեն ապավինողներուն ու զինք փնտրող հոգին։ Տեղ շատ գեղեցիկ է, գսե դերոջը ողորմությունները, ողորմությանը պատճառով մենք չհադանք, դերոջը քտությունը չբացեցավ մեզ մեր, ասոնք մեզի հույս կուտան սիրելներ, եւ ան շարնակե գսե ամեն արդու գնորոքին, երեբա գայեցեք, որ օրմը արևը բոլորովի մարեր եւ վերջանար, ամբողջ դիեզերկը տակնու վրա գլա, նույնպես ալ Աստուծո ողորմությունները ամեն օր մեզի համար գնորոքին, եւ սեդերը բարի է, եւ անոր ապավինոներուն, բոլոր անոր, որ իրեն կապավինին, եւ զինք կփնտրեն հոգիով։ Ուրեմն այսօր մեկ բան, որ գրնան գնել բոլորսալ, հոգիով իրեն ապավինիլ եւ իրեն փնտրել է, որպեսզի գարնանք Տերոջ ողորմությունները ամեն օր մեր վրա նորոգին, եւ անոնք անոնց օգուտը քաղեն։ Եվ Երեմիա մարգարեն, ողբ Երեմիա գիրքը գրեց, երբ որ Երուսաղեմ քաղաքը ինգավ, Թշնամին գործանեց Երուսաղեմ քաղաքը, որ Աստուծո դաջարը գտնվեր, այս բոլորին մեջտեղը, գործանման մեջտեղը, նայեցեք Աստված ինչ քեղեցիկ խոսքեր գտա Երեմիային, ոգևորիչ խոսքեր, եւ այս խոսքերը բոլորն ալ հույս կներշնչեն, բոլոր անոնց որ գլսեն կհավատան եւ կվստահին։ Սիրելիներ, հույսը փախցանքի խորհուրդ մը չէ, որ Երանի ասան գլար գսենք երբեմն, ադի չէ հույսը, սիրելիներ, հույսը
վստահ ակնկալություն մնե Աստուծո մե, որ կապված է իրեն խոստումներում դա։ Եվ այս է, որ մեզ հույս կտա, եւ այս է, որ մեզ մեր նեղ բարականերու մեջ առաջ կտանի։ Եվ Աստուծո խոսքը իրեն նախագծված է մեզ հույս տալու համար։ Նայեցեք ինչպես է Ռոմայցիս 15:4։ Որովհետև նախաբես քրված ամեն ինչ քրվեցավ, որ մենք սորվինք, որպեսզի հույս ունենանք համբերությամբ դիրքերուն մխիթարությամբ։ Դեսնեք ինչ քեղեցիկ, ասես ամեն ինչ որ քրվեցավ, մեզի գոքնե, որպեսզի դոգալ սորվինք, համբերել սորվինք, քաչալերվինք, մխիթարվինք եւ հույս ունենանք համբերությամբ։ Այս խոսքերը մեզ հույսն է շնչեն Աստուծո խոսքին վրա հավատարիմ մտնելով։ Սիրելներ, Աստուծո խոսքը լեցուն է հույսով, որովհետև հույսի Աստվածն է, որ գրեց այս խոսքերը մեզի, եւ իր միջոցով է, որ մենք կգնանք հույս ունենալ։ Եթե որ ամեն բան մութ գերեւի, անհույս, անուսությունը մեզի գտիրե փոթորիկներու մեջ, մեր յանքի փոթորիկներու մեջ, այս չար աշխարհի մեջ, սիրելներ, Աստուծո խոսքը մեր խարիսն է, որուն վրա գրնանք հաստատ կենալ։ Եբրայցի 6:16-ը, մենք ունենք զայն, որպես աբահով ու հաստատ խարիս մեր անձին։ Գտեսնեք ինչ գեղեցիկ խոսքեր են ասում։ Աբահով եւ հաստատ խարիս մեր անձին, որուն գրնանք կարճիլ։ Ինչ բանը հույսը կարելի դարձնե, նայեցեք ինչ կսեր Ռոմայցիս 5:35։ Ոչ միայն այսքան, հապա կբարձենանք տարաբանքներում մեջալ, որովհետև գիտենք, թե տարաբանքը գիրակործ է համբերություն, համբերությունը փորձառություն ու փորձառությունը հույս։ Եվ հույսը ամոթահար չներ, որովհետև Աստուծո սերը մեր սիրտերում մեջ սպրված է Սուրբ Հոգի միջոցով, որ դրվեցավ մեզի։ Այս համարները ամեն մեկը ինքնին քարոզ մնան, չեմ ուզեր շատ կետրոնալ, բայց եթե փախցուցիկ գնաք հետո անգամ եւս երթալ եւ դիտել եւ պիտի դեսնեք ավելի խորուկ բաներ։ Ուրեմն մեկ բան ուզեմ շեշտել, որ Աստուծո սերը քրիստոնյաներուս համար մեզի գսե, թե նույնիսկ ամենադժվար բարակաները մեր լավության կդարձնե, մեր լավության համար գլան։ Եվ Ռոմայցիս 5:6-ն այսպես ինչ կսե, արդարև մինչ մենք տագավին դգար էինք, արման ժամանակին Քրիստոս մերավ ամբարիչներուն համար, հազիվ թե արդարիմ համար մեկ ուզե մերնիլ, թերևս բարի մարդու համար մեկ հոժարի մերնիլ, մինչդեռ Աստված մեզի հանդեպ ունեցած իր սերը ապացուցանեց այս իրողությամբ, որ երբ տագավին մեղավոր էինք, ինքը մեզի համար մերավ։ Տագավին մեղավոր եղած ադենիս, երբ որ Աստուծո թեմ գործեինք, Աստուծո խոսքին հակառակ բաներ գործեինք, որ Աստուծո խոսքը գոչե մեղք, մեղք բարը, որ շատ չենք սիրեր, այս բոլորի մեջ կսե Աստված արդեն մեզի կսիրեր, եւ Քրիստոս մեր մեղքին վարձքը ինքը վճարեց իր արյունով խաչին վրա, եւ այդ վճարելով մենք այսօր կգնանք արդարանալ եւ հույս ունենք։ Եվ այս բոլոր դժվարությունները, որոնց մեջ են գանցնինք, անոնքալ մեզի համար բարի գլան, բարի դառնան։ Ռոմայցիս 8:28-ը գսեր, նայեցեք, նաև գիտենք, թե բոլոր բաները բարի գործագից գլան, անոնց որ գսիրեն Աստված, անոնց որ կանչված են իր առաջատար ծայր։ Որոնց համար բարի գլան, որ անոնց որ զինք գսիրեն, եթե Աստված գսիրես այսօր, Քրիստոսի սիրուն թիմած թունքու սերդ կհայտնես, ու դաս ամեն ինչ կհանցնվի սիրեն, կվստահի սիրեն, կհուսա սիրեն, նույնիսկ ամենադժվար ժամանակներում մեջ են, մեր հավիտենական Աստվածը իր ծրագիրներով այդ բոլոր դժվարությունները կգնա բարի դարձնել քեզի համար։ Ռոմայցիս 8:31-ը, ուրեմն ինչ ասենք այս բաներու մասին, եթե Աստված մեր գոմն է, ով հակառակ է մեզի։ Երբ որ Աստված ստեղծիչը ամեն բանի մեր գոմն է, մեր ճշտամիները ով արելալ անզոր են իրեն թատրեցնելու իր օրհնությունները մեր վրա թափել է։